Benzema, Ditumec, futbol ai în tapa la nersiți. Unici futbol nu a futbol ai acum, futbol ai în tapa la nersiți. Menk hasel enk Hayastani Barça gonkhambi 28-րդ tur, verchin tur, yezrapakichner yezrapakich chempionakan handipum, Ararat Armenia, Noa. Կզարմանաք դուք հիմա ինչ եմ անում ես այստեղ տանը, բայց քանի որ հայտնի եւ անհայտ պատճառներով ես այսօր չեմ կարող գտնել Ararat Armenia-ի տնային հանդիպումը, այդ իսկ պատճառով դուք այսօր բացառիկ հնարավորություն ունեք տեսնելու այն ամենը, ինչ կտարտադրի մեր տանը այստեղ, երբ որ ես գտնեմ հանդիպումը եւ այնտեղ ավանի ֆուտբոլի ակադեմիայում, որտեղ կխաղան Ararat Armenia-ն եւ Noa-ն։ Դե ինչ, տեսնենք Galatasaray-ի ֆանտաստիկ եզրափակչից հետո ինչպես իրենց կդրսևորեն այսօր թիմերը եւ ինչպես կխաղա իհարկե Noa-ն։ Հարվում է Հարված եւ հաշիվը բացվում է։ Այո, ֆուրջել Նարսին 16-րդ րոպե Նարսինը բացում է հաշիվը։ Դրեք Նարսին։ Դավայ, դավայ, դավայ։ Ոնայ, ես
Ցավոք, երկրորդ խաղակեսում նոան այդպես էլ չկարողացավ կոտրել Արարատ Արմենիայի դիմադրությունը և գտնել մրցակցի թիմի դարպասի բանալին։ Երկու անպատասխան գոլ Արարատ Արմենիայի կողմից և այդքանով ամեն ինչ ավարտվեց, սակայն չեն կնկճվում, քանի որ սա նոայի համար ֆանտաստիկ վերջաբան էր Հայաստանի բարձրագույն խմբի 2019-20 մրցաշրջանի համար։ Թիմը ցույց տվեց իր լավագույն որակները, կարողացավ 6-րդ հորիզոնականից, որով մտել էր այս վերջնական եզրափակիչ փուլ, բարձրանալ երկրորդ տեղ և հավակնել չեմպիոնության, դա իրոք հեքիաթի նման էր։ Հաղթեց, Արարատ Արմենիան հաղթեց 2-0 հաշվով, վերջին տուրի խաղում նոան չկարողացավ առավելության հասնել մրցակցի նկատմամբ, թեև այդքան մեծ էր ցանկությունը դառնալ առաջին երկու մրցաշրջանում չեմպիոն, բայց այս անգամ չստացվեց, կփորձենք հաջորդ տարի Եվրակավատներում հաջող հանդես գալուց և հայ երկրպագուներին անսահման ուրախություն պարգևելուց հետո, ուզամ այդպես էլ կլինի, գալիք մրցաշրջանը լրիվ ուրիշ է լինել վստահեմ, և ուսանք և սպասենք ֆուտբոլային տապանը ներսից, հատուկ ձեզ համար այս առաջնության վերջնամասը շատ հետաքրքիր էր, գավաթը ֆանտաստիկ էր, հուսում եմ բոլորդ բավականություն ստացեք նոյայի մրցույթներից և այն ամենից, ինչ մենք ներկայացրեցինք ձեզ, հուսով եմ առողջ եք, հուսով եմ ուրախ եք առհասարակ այս ֆուտբոլային տոնի կապակցությամբ, ես Ռոբն էի, նոյա ֆուտբոլային ակում, ուրիշ ֆուտբոլ, ֆուտբոլային տապաներից կհանդիպենք։